2016 թվականի մարտ ամսվա 29-րդ օրը մոտենում է իր ավարտին, այսինքն լուսաբացը արդեն բացվել է եւ օրն էլ սկսված է, իսկ մոտենում է իր ավարտին մարտ ամիսը, գիժ ամիսը։ Որքանով որ մարտ առանձնանում իր գժություններով մենք արդեն ակնհայտ տեսանք, եղանակային փոփոխություններով հանդերձ, բայց ուզում եմ մաղթել այս պահին բարեկամներ, որ հենց այս լուսաբացից սկսած երբեք ոչ մի անգամ եղանակը ձեր տրամադրությունը չփոխի, լինի մարտ ամիսը, գիժ ամիսը թե չէ, իսկ եթե գժություններից խոս գնալ, ես ուզում եմ ողջունել մեր բոլոր գիժ հեռուստադիտողներին, գիժ ասելով լավ իմաստով։ Բարի լույս։ Քո գլխավորության պանահի ջան, բարի լույս բոլորին, իսկապես թող որ խնդրությունները։ Մի րոպե, գիժը ինձի նկատի ունի։ Բայց քեզ ասեցի Յանայի ջան, ինձ լավ, թող որ խնդրությունները մեր կյանքի անբաժան մաս կազմեն եւ կարողանանք գործ առուրյայից մի փոքր կտրվել եւ կարողանան իսկապես խնդրություններ անել։ Բնավորությունը մարդկային կյանքի ամենակարևոր գործոններից մեկն է, դրանով ենք մենք կարողանում շփվել մարդկանց հետ, կարողանում ինչ-որ մեկին լավը համարել, վատը համարել, ասելով այս մարդը անտանելի բնավորություն է, այս մեկը հրաշալի բնավորություն է, եւ ասենք, որ բնավորության հարցում շատ մեծ կարևորություն ունի մարդու մասնագիտությունը, այո, ասում են, որ մասնագիտությունը կարող է իր լուրջ ազդեցությունը թողնել բնավորության վրա։ Եվ մենք այս բաժնում դες կներկայացնենք մասնագիտություններ, որոնց դեպքում ինչպիսի բնավորություն կարող է ձեռք բերել մարդը։ Եվ այդ կապը առհասարակ որ ազդում է մարդու վրա։ Եվ այսպես, նրանք, ովքեր հանցագործություններ են բացահայտնում, այսինքն ասած կրիմինալիստները, հիմնականում շատ ուշադիր են կյանքում մարդուկների նկատմամբ, արտաքին աշխարհից եկող ողջ տեղեկությունը նրանք վերլուծում եւ տեղավորում են իրենց հիշողության շերտում եւ կիրառում հարկ եղած դեպքում։ Նրանց մոտ զարգանում է վերլուծական տրամաբանությունը, մտածողությունը եւ ի դեպ նրանք ավելի կասկածամիտ են դառնում եւ սկսում են ամեն մի հարցում այսպես շատ ներփազգացնել եւ կասկածել։ Իսկապես դա ասնաեւ։ Ինչպես հանցագործների դեպքում նրանց հետ վարվելու։ Ահա նաեւ վերցնում են, հենց տեսնում են ամենաթաքնվածը, հետո նոր ամենաերևացողը, այսպես ասած։ Հարգելի բարեկամներ, իսկ ահա նրանք, ովքեր ընտրել են բժշկի մասնագիտությունը, անձի մոտ ձևավորում են յուրահատուկ հուզականություն, որն է հարկավոր հեռացնել եւ տեղ տալ տրամաբանական մտածողությանը։ Եթե շրջապատում բժիշկ կա, ուրեմն դուք կարող եք հանգիստ լինել, որովհետև բժիշկներն աչքի են ընկնում անընդհատ հասնելու պատրաստականությամբ, անընդհատ ուշադիր լինելու ձգտումով, եւ աստված մի արածը, եթե դուք շտապեք սուրճի բաժակի մոտ հասնել առանց ձեռքերը լվանալու, մի անգամից կտարածվի, թե տեղում արդյոք բուժ համակարգում աշխատող որևէ մեկը կա, թե ոչ։ Այսպիսով նրանք ձեռք են բերում արագ որոշումներ եւ ընդունելու ու արագ օգնորշվելու կարողությամբ են նաեւ աչքի ընկնում, որովհետեւ հենց կարող են արագ որոշել, թե դուք ինչ արեցիք, եւ եթե ձեզ հետ ինչ-որ մի բան այն չէ, մի անգամից հասկանում են դա ու փորձում պատրաստական լինել ձեզ օգնելու հարցում։ Ահա թե ինչպիսի բնավորություն են ձեռք բերում նրանք, ովքեր աշխատում են բուժ ոլորտում։ Մանկավարժների մասնագիտությունը նույնպես նրանց աշխարհայացքի մեջ բերում է փոփոխություն, եւ ինչպես երեխաների հարցում նրանք փորձում են հասկանալ երեխայի հոգեբանությունը, որպեսզի նա այդ ծանր իրավիճակի մեջ, եթե հուզված է երեխան, կարողանան օգնել, այսպես էլ նրանք թափանցում են եւ փորձում են ավելի հասկացող դառնալ դիմացին, բայց միևնույն ժամանակ նրանց մոտ կարծես դեսպոտիկ բնավորություն է գալիս, ինչպես երեխանային հրամանում են չարության ժամանակ, նրանք սկսում են հրամաններ արձակել։ Հրամաններ չէ, բայց հումորի արձակելու առումով բոլոր նրանք, ովքեր բնական գիտությունների մեջ են ուսումնասիրում են հենց բնական գիտությունները, ապա նրանք աչքի են ընկնում ոչ հումորային լինելու տեսանկյունից։ Նրանք ավելի կայուն են եւ փորձում են շղթել այն ստերեոտիպը, որ բարդությունները նրանց համար չեն։ Այսպիսով ֆիզիկները պնդում են, որ բացի լրջությունից եւ կարգավորվածությունից նրանց կյանքում ոչինչ չկա։ Եվ եթե հանկարծ նրանք փորձեն ձեզ համոզել, որ էլի բաներ կա բացի լրջությունից ֆիզիկների կյանքում, երբեք չհավատակ, որովհետեւ նման մարդիկ շատ քիչ են, շատ հազվադեպ են հումորներ անում եւ իհարկե նաեւ հուզականությամբ աչքի չեն ընկնում, ամեն ինչին նայում են գիտածունքերով, այսպես։ Գիտածունքերով։ Գիտածունքերով։ Մտածում եմ դրա հայկական տարբերակը, բայց ամեն այն ամենը լավագույն տարբերակն է։ Հոնքերը գիտել, նստել մի մոտ անկյունում։ Ու լացեր լինում։ Բայց ֆիզիկա չէ՞ էլի առհասարակ։ Մշակույթի մարդիկ ավելի շատ լսում են արտիստիկ ոճով եւ նրանք կարծես կյանքում են մի քիչ չափը գուցե անցնում են, ծայրը հեղացնում են եւ ասում են, չէ՞, արտիստները մի քիչ տարօրինակ մարդիկ են, բայց տարօրինակ են դեռ։ Բայց այն է մի շատ կարեւոր բան, քանի որ նրանք ուզում են շրջապատին ավելի ուրախ դարձնել, նրանք ես միջավայրը ուրախ են դարձնում։ Այս ընթացքում նրանք ավելի դառնում են ինտելեկտուալ եւ կատարյալ։ Սա էլ չպետք է մոռանալ, սակայն նրանք առօրյա կյանքում կտրվում են իրականությունից եւ համարում են ոչ պրակտիկ։ Իդեպ նաև հետարքիր է առևտրականների
մասնագիտությունը եւ բնավորությունը նրանք կյանքում սկսում են դառնալ մարդկանց համոզող։ Միշտ ասում են, չէ՞, այս բանը շատ լավն է, առեք, առեք եւ կյանքում էլ արդեն սկսում են համոզել։ Այս իշ դերակուրը շատ լավն է, կարծում եմ պետք է քեզ շատ դուր գա, օգտվի։ Դու մասին էիդ ասում վերջին նախադասությունը։ Վերջին նախադասությունը առևտրական, այսինքն արտիստներից անցում արդեն այ վարարտականների մասին։ Հիմա դες ինչ, ինչի համար հարցեցի բարեկամներ։ Արտիստներից անցում առևտրականներին, դե արի ես պայն ողջունենք բոլոր նրանց, ովքեր աշխատում են PR համակարգում։ Այո։ Երկուսը միտեղ համատեղում է։ Հայելի բարեկամներ, ողջունելով ձեզ, խոսում ենք նաև թե դուք ինչ բնավորություն եք կապված ձեր աշխատանքի հետ։ Անընդհատ ներկայացնել ճակերտների մեջ, չէ՞, կարելի է նաև ճակերտները բացած գովազդել այն ինչը, որ ձեր տիրապետության տակ է, միանգամից փոխում է ձեր բնավորությունը։ Բոլոր նրանք, ովքեր PR մասնագետներ են, շատ են տարվում իրենց գործով եւ նկատելիորեն փոխվում են։ Եվ ամենակարևոր հատկանիշը այս ոլորտի ներկայացուցիչների այն է, որ նրանք շփվողականության դաշտում ամենաառաջնայինն են, իսկ ասեի լրագրողներից հետո, եւ ձևավորում է ցանկացած լարված իրավիճակ հարթելու հմտություն, եւ նրանց համար չկա կարծես թե անհնարին որևէ կետ, որովհետեւ ժամանակի ընթացքում նրանք հասկանում են, որ բոլոր խնդիրները լուծելի են, ուղղակի պետք է ունենալ նաեւ ցանկություն ավելի շատ խոսելու ու լսելու։ Եվ PR մասնագետները հենց այն մարդկանց թվին են դասվում, ովքեր կարողանում են նաեւ լսել լսարանի կարծիքը, որովհետեւ հենց այդտեղից են ամենակարևոր նյութերը կարողանում վերցնել։ Եւ ամենակարևոր կետերից այս ոլորտի այն է, որ նրանք մարդկանց վրա իրենց մեթոդի արդյունավետությունը ստուգելու լավագույն տարբերակ ունեն եւ ուրիշների սխալների վրա կարողանում են ճիշտ աշխատել։ Նաեւ կարծում եմ ուրճացնելու հատկությունը նրանց ոտ կարող է լինել, ինչու, որովհետեւ նրանք ամեն դեպքում պետք է գովազդեն, չէ՞, իրենց կոպիտ ասած ապրանքը, եւ պետք է կարողանան մատուցել այն եւ դրա համար։ Որ չերևա ապրանքի բաց տեղը։ Այո։ Միայն լավ, լուսավոր։ Ում գործը կապված է էկոնոմիկայի եւ ֆինանսների հետ, ձևավորում է բարձր արտահայտված պատասխանատվություն, երբեմն նրանց համար դժվար է ազատվել այնպիսի հատկություններից, ինչպիսին է պլանավորումը, կարգավորումը, հաշվարկները եւ ապրել այսպիսով, նրանք իրենց յանքում նույնպես անընդհատ ամեն ինչ պլանավորում, հաշվարկում, ինչպես ֆինանսների հարցումը։ Կարծես թե միանշանակ ավելացնելու գլխավոր հիմքը այն է, որ եւ մասնագիտությունը եւ առհասարակ գործը, որով դու զբաղվում ես, շատ մեծ ազդեցություն կարող ունենալ հենց քո անձնականի վրա եւ քո տեսակի մարտտեսակի վրա։ Բայց պետք է նաեւ մոռանալ, որ մյուս կողմը կարող ունենալ, այսինքն քո բնավորությունը կարող է ազդել քո մասնագիտության վրա։ Բայց ինչպես մենք հասկացանք, մասնագետների վերլուծություն տանում էր նրան, որ ավելի հաճախ մասնագիտությունն է ազդում բնավորության վրա եւ միանգամից փոխում է, քան հենց բնավորությունը մասնագիտություն ընտրելու հարցով։ Այնուամենայնիվ, այսօր այս պայն ողջում ենք բոլոր ոլորտներում աշխատող մեր հերոստատիտողներին, մաղթում բարի աշխատանքային օր։ Հենց այս վարկյանից սկսած։ Երկներ հնչում է հենց ձեզ համար, բարի լույս։ Սիրելի հերոսայտողներ, մեր կյանքը լեցուն է բազմաթիվ ձայներով եւ կան հատկապես ձայներ, որ մեզ համար շատ լուրջ հանգստություն կարող են պարգևել եւ մեր ականջին շատ շոյիչ են, եւ մենք ուզում ենք հիմա թվարկել ձայներ, որոնք են առավել մեր ականջին հաճելի եւ շոյիչ։ Եվ նրանցից առաջինը անձևի կատկթոցն է։ Իհարկե անձևի կատկթոցը շատ հաճելի է, երբեմն այդ ժամանակ ուզում ես նստել վառարանի մոտ, չէ՞։ Եվ ոչ միտեղ չգնալ, եւ ոչ միտեղ չգնալ, եւ ամեն դեպքում այդ կատկթոցը գուցե եղանակը ինքնիս տնքյան տրամադրությունը մի քիչ փոխի դեպի վատը, բայց այս անձևի կատկթոցը ասում են, որ շատ հաճելի է։ Եվ լավագույն միջոցն է հանդիսանում ստրեսից, խնդիրներից, լիքը հուզականություն պահանջող հարցերի մի կողմ դնել, իսկ առհասարակ, բայց կներես, եթե հաջորդին ես անցնելու, նաև կատկթոց ասել, որ մահապաճի ձև է, շատ դաժան մահապաճի, ես գիտեմ, որ Ճապոնիայում կա նման բան, երբ որ այո ուզում են մահապաճի մարդու ընդարկել, այդ կատկթոցը մարդու խելագարություն է ասում, այսինքն անընդհատ միալարի բանտում այդ կատկթոցը ես գնում եմ, կատ-կատ-կատ, եւ պատկերացնում ես միալարի 24 ժամ կամ մի քանի օրանով լսես այդ կատկթոցը, ինչ կարող ունեն։ Հոգեկան խանգարում կարող առաջանա, բայց փառք Աստծո, որ անձևները այդքան երկար չեն եւ այդ գուցե եթե չես սիրում անձրև, դա կարողանա քեզ ազդել, իսկ եթե սիրում ես անձրև, միանշանակ դա կարող է ավելի հանգստացնել քեզ։ Անձրևի ձայնը ուրիշ է, բայց միալարի նույն տոնի մեջ կակթոցը դա ուրիշ է։ Անձրևը գալիս է միտեղ։ Դե ի՞նչ է, դա արդեն սարկած անձրև է։ Դե ճապոնական դասանքի։ Ուսանք այդպես այդպես կարող։ Հարգելի բարեկամներ, ոչ պակաս հետաքրքիր եւ հանգստացնող տարբերակ է նաեւ ձիախրխրթոցը։
Մասնագետները հոգեբանները պարզում են, որ ցանկացած ստրեսային իրավիճակում, եթե փորձեք քայլել ձյան մեջով ու հենց առաջինը լինի ձեր ոտնահետքերը, այսպիսով նաև խրխրթոց առաջացնել ձյան վրա, ուրեմն կարող եք մի շարք խնդիրներ մի քիչ ավելի թույլատնել ձեզ համար։ Եվ նաև գտնում են, որ թերևս չտրորված փխրունձյունը, որը քաղաքային պայմաններում մի քիչ դժվար է, այնուամենայնիվ կգտնվեն տեղեր, կարողանում է ապահովել հանգստի եւ ռոմանտիկայի խառնուրդը։ Գերադասելի է ձյան վրա քայլել գիշերային ժամերին, որովհետեւ այդ դեպքում նյարդային համակարգը ավելի լսելի է դարձնում հենց ձյունը։ Այս դեպքում ինձ թվում է, այո, բայց անձրև ավելի շատ ձյուն առձմերք չեմ սիրում, բայց ձյան այդ խրխրթոցը ոչ։ Անցանք հաջորդին, իսկ ծովի ալեբախման այդ ալիքը։ Դե կարծում եմ յուրաքանչյուր ոք սիրում է։ Այո, հատկապես իրենց երջանիկեն համարման մարդիկ, ովքեր ապրում են ծովափնյա քաղաքներում, եւ նրանք փաստում են, հաստատում են, որ ոչ մի առիթ բաց չեն դնում, անգամ ձմռանը, ամառը իհարկե արդեն շատ, բայց ձմռանը նույնպես նրանք գնում են, որպեսզի լսեն այդ ձայնը եւ իրենց համար շատ հաճելի է։ Հոգեբաններն ասում են, որ ամեն անգամ կրակի մեջ մեկ փայտ նետելով դու կարող ես քո խնդիրը դեն նետել։ Եվ սա ասոցացվում է նաև հենց այդ փայտի, վարվող փայտի շաչյունի հետ, եւ առաջացնելով ավելի հանգիստ միջավայր, քեզնից խլում է վատ էներգիան այդ կրակը եւ թողնում է միայն լավը, հանգիստը քո ներսում, այսպեսով նաեւ խաղաղությունն առաջացնելով հենց նյարդային համակարգում։ Այս դեպքում կարծես անձրև, եթե լինում է այն, որ ասում ենք տան նստում ես վարանին, այո, երկու երանի մեկտեղ կանում, այո։ Նաև գետերի շարաշն է իհարկե շատ տարքիր, եւ իհարկե քաղաքում շատերը կարող են չլսել, բայց սա էլ հրաշալի առիթ է, որպեսզի գնալ բնության գիրկ գետի մոտ եւ պիկնիկ կազմակերպել։ Կատուների մռոց անկեղծ պիտի ասեմ, որ ինձ համար զարմանալի է, որ դա աշխարհի լավագույն ձայներից է համարվում, երբ կատուները մռում են, ասում են։ Դա նրանց համար է հաճելի, նրանց հաճույքի ժամանակ է այդ մռոցը։ Երբ որ շոյում ես նրանց, նրանց համար հաճելի է, եւ այդ ժամանակ են մռում։ Գուցե այս դեպքում կատուների համար է ասում։ Այս փաստորեն չէ, մարդկանց համար է ասում, որ կատուները նուրբ աղվամազիկ արածներ լինելով կարողանում են հարցումների ընթացքում կատվի մռոցով բարձրացնել մարդկանց տրամադրությունը եւ հարցնել ավելի բարձր կետերի տրամադրության աստիճանի։ Համ գուցե տոկոսի մասին է խոսքը, եթե ոմանք տրամադրություն չափում են տոկոսով 1000%, 2000%։ Հաջորդը ուղղակի ասենք թռչյունների դայլել, ով կարող է այս փաստը մի կողմ նետել եւ ասել, ոչ, թռչյունների դայլելը չեմ սիրում։ Իհարկե բոլորը միաբերան կարող են ասել, որ նա նաեւ հրաշալի զարթուցիչ է եւ շատ հաճելի ձայն։ Ով կարող է ասել, որ գինու, չնայած սիրելով գուցե նաև գինի, այնուամենայնիվ գինին երբ լցվում է, գինու լցնելու ձայնը նրանց չի կարող չգրավել։ Չկա այդպիսի մարդ, կարծում են մասնագետները։ Կարկաչով բաժակ լցվող գինի խթանում է խոժակ ու ցանկություն է առաջացնում ճաշակելու։ Այս նեկտարը խմեք միայն լավ գինի, այսպիսով նաև մտածեք լավ դրամատությունների մասին։ Եվ իհարկե ամենաշատ պետք է քրքիջյալ այս վայրին։ Այո, պետք է քրքիջյալ, քրքիջը նույնպես ամենահաճելի ձայներից մեկն է, եւ վերջես իհարկե շուտ էլ տեսել եմ նման բան, տեսահոլովակ հասոցանցերում հանդիպեցի, ուրեմն մի մարդ հատուկ գնում է մետրո, է մտնում եւ սկսում է բարձր ծաղի ինչ-որ բան են նայում, եւ բարակում են բոլորը նրանից առավել, սկսում են քրքիջյալ։ Ես սա կարծում եմ իսկապես հաճելի ձայներից մեկն է, պետք է հաճախ ծաղել, եւ նաեւ դա դիմացինի համար բարձր տրամադրության գրավական է։ Թե տղամարդ։ Իհարկե նպատակը քրքջալը չէ՞ լի։ Գտնել ինչ-որ բան, իսկ ինչ-որ բան միշտ կգտնվի, կարծում եմ։ Ուրախությունը սկսում է ժպիտից, եթե ժպտում ենք, կամ սկսում ենք բարձր տրամադրության հետ առնչվել, եւ կամ կարող են նաեւ գնալ դեպի թուրքիշ։ Պետք է փնտրել շրջապատում այնպիսի մարդկանց, ովքեր իրենց ներկայությամբ ժպիտ կառաջացնեն ձեր կյանքում, հետո նաեւ քրքիջ։ Այս բանին վարսահարդար։ Բոլոր թե տղամարդիկ, թե կանայք ունեն նախասիրություններ, ոմանք սիրում են շիկահերներին, ոմանք թխահերներին, ոմանք կարմրավուն մազեր ունեցողներին, բայց ամեն դեպքում մասնագետները փաստում են, որ շիկահերների նկատմամբ հետաքրությունը տղամարդկանց մոտ շատ ավելի բարձ է։ Դա նրանք պայմանավորվում են պարզապես ֆիզիոլոգիայի հետ, եւ ասում են, որ էստրոգենի քանակը շատ ավելի շատ է շիկահերների մոտ, դա գրավչությունն է ավելի շատ տղամարդկանց քաշող հատկությունները։ Ինչ ասենք, բջիջ ասենք, հորմոններ ասենք, այդ հորմոնները ավելի շատ են շիկահերների մոտ, եւ դրա համար տղամարդիկ ավելի շատ են գրավվում նրանցով, եւ ասում են, որ շիկահերների մոտ ավելի շատ տեսողության հիմնականում խնդիր ավելի շատ է հանդիպում, եւ նրանք ավելի շատ են ակնոց կրում, օպտիկական ակնոց, եւ ասում են, որ դա նույնպես գրավչության մի մասն է։ Բայց եւս մի հետաքրքիր տարբերություն, ասում են, որ
կարմրավուն, շիկա կարմրավուն մազեր ունեցող կանանց մոտ ավելի ցավազեկողի կարիք շատ է օգտագործվում եւ 20% ավելի շատ դեղեր նրանք օգտագործում, ինչ վերաբերում է թխահերներին, նրանք ավելի հակված են ուռուցքային հիվանդություններին, ինչպիսիք են հոսկինի լիմֆոմայի։ Ինչ էիր ասում, ասում էիր ընթացքում բառապաշարտ ես, չէ՞ զարգացնում։ Այո, բայց չէի ուզենա օրինակ լիմֆոմա, հոսկինի լիմֆոմա բառով հարստանալ։ Ագերի հարստադիտողներ, իսկ ահա Մեծ Բրիտանիան վերջերս մի այնպիսի սկանդալ դրընթվեց, մի այնպիսի սկանդալ, որ ամբողջ աշխարհն իմացավ, գիտես ինչ էր կատարվել։ Financial Times միջազգային թերթի հրապարակումը պարզել էր, որ Լոնդոնի ֆոնդային բորսայի 500 մենեջերներից միայն 5%-ն են կազմում շիկահեր տղամարդիկ։ Փաստը, որ կան նայք, եթե շիկահեր են, ավելի կարող են գրավել տղամարդկանց երեզուղությամբ, իսկ ահա ճիշտ հակառակ պատկերն է։ Շիկահեր տղամարդիկ այնքան էլ չեն հետաքրքրում կանանց։ Այսպիսի պատկերը վերլուծել հենց ամսագիրը եւ պարզում է, որ այդ դեպքում Անգլիայում բնակչության 25%-ի մազերը քանի որ բաց են, եթե նրանք տղամարդ են, ուրեմն այս բորսայի մեջ չեն կարող իրենց ներգործել։ Բայց 5%-ը ամեն դեպքում ունեն։ Բայց 5%-ը ունեն ամեն դեպքում, իսկ հա շիկա կարմրավուն մազեր ունեցողները 10% ընդամենը։ Ունեն ընդամենը 1%։ 1%, 1%։ 1%։ Բորսայի ղեկավարությունում կազմում են ընդամենը 6%։ Ղեկավարները 6% են եղել։ Ահա 1%-ից 6%-ը ղեկավար։ Այո։ Եվ ահա բազմաթիվ հարցումներ ցույց են տվել, որ շիկահեր կանանց հանդեպ սերը հավասարը շիկահեր տղամարդկանց նկատմամբ բացասական վերաբերմունքին։ Որքան որ տղամարդիկ սիրում են շիկահեր կանանց, այնքան էլ շիկահեր կանայք մասնավորապես չեն սիրում շիկահեր տղամարդկանց։ Կարծես թե ցավալի է, բայց փաստ ինչ արած։ Հասկանում եմ մտահոգությունը, մի նեղ վիր ամեն ինչ լավ է լինի։ Չես այնքան էլ շիկահեր չեմ, ես կարծես երեմ եմ, ահա շիկահեր չեմ փաստը։ Ցանոթացիր այդ բանը, հնդրում նայր այս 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 էկրանին, մի խոսքով տեսախցիկին։ Իսկ ահա ոչ պակաս գրավիչ հնբարեկամներ նրանք, ովքեր ոչ տարիքի սանդղակում, այսինքն ավելի շուտ սպիտակ մազեր է հայտնում նրանց մազապնջում, ոմանք փորձում են հրաժարվել, եթե անգամ 1-2 հատ սպիտակ մազ են տեսել իրենց գլխում, ոմանք էլ առհասարակ սկսում են շատացնել։ Նրանք, ովքեր Անգլիայում են, սկսում են շատացնել այդ սպիտակների քանակը, քանի որ դա խոսում է նրանց հասունության մասին, բայց դա էլ ժամանակի մեջ է, հիմա որ ասեք ներկեցի շիկահեր, հո շիկահեր չէ, չէ՞ սրա մասին նաև խոսքը գնում։ Հարգելի բարեկամներ, ընդունված է համարել, որ սա տեղի ունեմ ծերության եւ ապրումների ընթացքում, այդուհանդերձ անգլիացիները փորձում են իրենց մազերում ավելի հասուն, ավելի լուրջ տեսակ լինելու համար ավելացնել հենց սպիտակը։ Ընդ որում ճերմակելու հիմնական պատճառը, իհարկե, ինչպես գիտենք, ջրածնի պերովսկիդի ավելցուկն է, ինչը ժամանակի ընթացքում է միայն առաջանում եւ տարիքով պայմանավորված։ Իսկ խեղճ անգլիացիները ավելի գրավիչ լինելու համար, մասնավորապես տղամարդիկ, փորձում են 15-20 տարեկանում իրենց մազերը սպիտակ ներկել, ինչը թե հասուն լինեն։ Սպիտակ ներկել ինչը թե հասուն լինեն։ Այո։ Ինչու՞ զարմացար, ինչի՞ ճպ Էդգար։ Շատ տարօրինակ հակում է ամեն դեպքում։ Եվ հետո տղամարդը չպետք է շատ փորձի ավելի գրավիչ երևա։ Տղամարդը արդեն ինքն իրենով գրավիչ։ Ինչ ես ասում, ինչ ես ասում։ Ուրեմն ինքը պետք է դրա համար քսվի, պետք է բազմաթիվ, բայց տղամարդը հենց բնականին ինչի՞ չեն տղամարդի քսում, որտեղ հենց այդպես է գրավիչ են։ Էդգար, արի չմոռանանք, հա, ովքեր են կոչվում գեղեցիկ սեր։ Եվ դրանով ամեն ինչ ասված։ Լավ չեմ զիջում։ Հիմա ասում ես Անահիտ քանի 0։ Չեմ ասում ես Անահիտ քանի 0։ Եթե ես շարունակեմ խոսել, արդեն հաշի մեծ հաշվում իմ կողմը կանցնի, բայց չեմ ուզում։ Ո՞վ ասաց։ Նա իստես քանի հերոստատիտողը պաշտպանում տեսակետը։ Շնորհակալ եմ, այ շնորհակալ եմ։ Պաշտպանեք, իսկապես Անահիտը ձեր պաշտպանության կարիք ունի, իսկ այժմ պետք է մենք այս լավը փոխանցենք Անահիտին։ Ելի հարստատողներ, Բացենյակը շարունակում է աշխատել եթերում, Գանեն է արդեն մեր տաղավարում հայտնվել եւ իսկապես երբ դու տարածքում չէիր, անդադ այսօր գնում գալիս։ Այո, անդադ կլինիկական մահվան պես գնում գալիս, գնում գալիս։ Հուսա միշտ գամ։ Մենք միշտ սպասում ենք, ճիշտ ասած։ Սպասում ենք։ Գանեն, ինչպես ես։
Հիանալի, ձեր կողքին ինչպես կարելի է այլ կերպ լինել։ Այս սիրուն եմ, եւ մենք արգելում ենք այլ կերպ լինել։ Շնորհակալ եմ։ Բոլորին ենք արգելում մեր կողքին այլ կերպ լինել, խոսքի իհարկե պատահումով։ Կան ինչից ենք խոսում այսօր։ Այսօր խոսելու ենք Եզնա լեզվից։ Եզնա լեզվից։ Եզնա լեզուն է։ Եզնա լեզուն։ Ես շատ եմ սիրում։ Փոքր տարիքից եմ ես դրանով հետաքրքրվել, ճիշտ ասեմ։ Բայց փոքրուց ես ասել Եզնա լեզուն։ Ոչ։ Այսօր եմ ասում Եզնա լեզու, որովհետև բոլորիս քաչ ծանոթ է Եզան լեզու տարբերակը կարծում եմ։ Եվ բոլորին քաչ հայտնի բույսը ամենա օգտակար հատկությունները պարունակում է, հատկապես բորբոքային պրոցեսները վերացնելու։ Գիտեմ դուք բան գիտեք Եզան լեզու մասին, ես մի բան գիտեմ, գոնե այդ բան ասեմ, թե դասել է։ Երբ որ թարախային ինչ-որ պատկա Եզան լեզուն, այո, քաշում հանում է։ Այո, հակաբորբոքային պրոցեսների ժամանակ իհարկե Եզան լեզուն անփոխարինելի միջոց է հանդիսանում։ Գիտես ինչ արեց այս ընթացքում Գանը։ Եվ որ ասացի բորբոքային պրոցեսները կանխումը ինքը դա վերլուծ այդ ժողովրդական տարբերակով մեր մեջ ասած թախային բժիշկներ Էդգար Տրամաբանությունը որտեղ է աշխատեց փաստորեն Էդգար Տրամաբանությունը եւ կարողացավ ժողովրդական խոսակցական տարբերակով ներկայացնել թե հակաբորբոքայինը որ թարախային բժիշկներ հակաբորբոքայինը միշտ չէ որ թարախով դրսեւորվի չէ բայց ես հասկանում եմ դու որ պահը ֆիքսեցի իրար գանային լսենք հետո գանային ճանապարհին հաջորդ պահերը կգնանք որ այդպես է ասեմ որ նաեւ նրա զուգահեռ իմացությունս իհայտել եմ Ահա, շեմ խնդրեմ, այսօր փորձեմ կոդի դիտել։ Նաև կաղամբը եփած, չէ՝ նույն հատկությունն ունի։ Եվ ոչ միայն կաղամբը նույն հատկությունն ունի, երկուսն էլ ցավամոքիչ հատկություն ունեն, նաև սոխը ոչ միայն բորբոքային պրոցեսների ժամանակ, այլ նաև պարզապես 4 ցավի դեպքում, օրինակ կարելի է կաղամբի տերևները դնել գլխին, եթե ունեք գլխացավեր։ Իհարկե Եզան լեզուն նաև ցավը ցավամոքիչ, ցավամոքիչ եւ վեր կամո քիչ նայի այսօր վարապաշարը Հայաստանում է ցավը իհարկե արաբոցյան բարարանից կարդացել նոր եկել եթե չէ սարստո հայաստանային բարարանը ցավը քիչ բարով այո հետո ջան դե վեր կամոքիչ բառնել ավելացրու որովհետև նաև Եզան լեզուն հանդիսանում է իր վեր կամոքիչ հատկություններով շատ մեծ բալասան է հանդիսանում բալասանը նույնպես ֆիքսի է ապա բալասանը բալասանը գիտես չէ՞ քրջան այո իհարկե կնոջ մասին չէ բալասան մայրիկը շատ լավ հրաշալի դիապետում է սա հիանալի առավոտը շատ լավ ենք սկսել ինչպես նաև սրտի հիվանդությունների դեպքում է Եզան լեզուն շատ օգտակար, նաև հիպերտոնիկ հիվանդներին խորհուրդ է տրվում շատ հաճախակի օգտագործել Եզան լեզվով թրմեր իհարկե։ Սակայն կարելի է ասել, համ վիճակ գոյություն ունի, չէ՞։ Իհարկե գոյություն ունի, բայց եթե մենք դիտակցում ենք, որ այն կարելի է ընդունել։ Իհարկե անմիջապես կարելի է օրգանիզմ ընդունել եւ կարելի է նաեւ պարզապես քաղել, լվանալ եւ ուտել։ Սա նույնպես տամոքսի համար շատ օգտակար է։ Նաեւ եթե մարդիկ կան, որ նյութափոխանակության խնդրով են տարապում եւ նրանց մոտ նոր է սկսվել, ըստ այդմ նաեւ ճարպակալման ինչ որ process-ներ են ընդանում օրգանիզմում, կարելի է նեխուրից վերցնել մի փոքր եւ նաեւ իհարկե Եզան լեզվից պատրաստել եփուկ եւ մի ճաշիկ թալ օրական ընդունել օրական 3-ից 5 անգամ եւ դա նույնպես ճարպակալման եւ նյութափոխանակության համար շատ օգտակար է շատ լավ երիկամների լավագույն դիրքի չէ այո երիկամների այո քանի որ մենք նշեցինք որ հակաբորբոքային process-ների հետ կապված շատ է օգնում նույնպես եթե երիկամները բորբոքված են կարելի է օգտագործել Եզան լեզու ինչպես նաև շատ հետաքրքիր պարադոքսալ հատկություն ունի Եզան լեզուն եւ վերքերի դեպքում է իհարկե օգնում եւ այրվածքների ու ցրտահարության եթե այրվածքների դեպքում իհարկե արևաբար ինչ որ վիճակներից է փրկում նաև հակառակը այո նաև արևի պակասից ջերմության պակասից է փրկում պարադոքսալ իհարկե երևույթ է բայց շատ հետաքրքիր է իհարկե շատ բազմաֆունկցիոնալ է եւ կարծում եմ որ կարելի է օգտագործել եւ 4 վիճակում տերևները Եվ իհարկե թարմ վիճակում, 4 վիճակում նաև իհարկե օգնում է արվածքների դեպքում, ինչպես նշեցի, իսկ թարմ վիճակում կարելի է արդեն ընդունել
ներքին։ Եզոպոսի առակը հիշեցրեց, որ ասում է գնա աշխարհի ամենալավ բանը բեր, վերում է լեզուն, եւ ամենավատ բանը բեր, նորից վերում է լեզուն։ Այս դեպքում ամենալավ բանը, այո, կարող է բացատրել։ Անահիտ, ես իմիջայլոց ֆիքսեցի քո արտահայտությունը լնդախտի հետ կապված, ինչպես նաեւ ատամնացավի հետ կապված շատ կարող է օգտակար լինել։ Ինդիկար ատամնամուժի մոցան չէ։ Այո, կարելի է նաև օգտակար։ Ասում եք, ձեր բարապաշար հարստացում, միայն ես եմ։ Ռեդկար ջան, մեր հարուստը ուղղակի խոսում ենք, որ քննեն են հարստը։ Օգտակար բան ենք անում։ Միանշանակ կանանց մեկավիսյակը նվիրված է մեր գործընկերոջ։ Այո, նդախտից հետո։ Նաև իհարկե ըստ այդմ բուժում է նաև ատամնացավը։ Եթե մարդիկ ունեն ատամնացավ, կարող են օգտվել երկար լինել։ Եթե ունեն ատամ, կարող են ունենալ նաև ատամնացավ։ Այո։ Նաև որքանով որ ես տեղյակ եմ այն մարդկանց մոտ, ում ստամոքսի թթվայնությունը, հա, թթվայնությունը հասարակը բարձր է, նրանց հակացուցված է, սա հակացումներից առաջինն է եզան լեզվի պարագայում։ Այո։ Բայց կարծում եմ նաև որ շատ օգտագործումն էլ էլի ու էլի լիքը հակացումների կվերի, հենց դառնությունը բույսի նկատի ունենալով հյարթային լյարթի հիվանդություններ եւ մի շարք խնդիրներ 12 մատնի աղիքի, ստամոքսի խոցի, բայց ես կրկին ցանկանում եմ նշել, որ ամեն ինչից բնության մեջ մենք կարող ենք օգտվել, սակայն իհարկե ամեն ինչը չափի մեջ։ Չափի մեջ յուրաքանչյուր բնակավարին է։ Իհարկե, այո, ես համաձայն եմ, որովհետև եթե ամեն ինչ չափի մեջ ենք օգտագործում, մարտի 8-ն է, կանաց մի ամսյակն է չափի մեջ է ճիշտ։ Իհարկե, 11 ամիսի ինչի համար, իմաստազրկվել չէ, գուցե։ Այո։ Շատ նվերներ ու չպետք է ծարաբերնել նվերների ցանկություններով ամուսնուն սիրեցյալին, այսինքն այս այլ չափի զգացողությունը շատ կարևոր է։ Անահիտ, չի լսում եւ շնորհակալ եմ խոսել քաների հետ։ Հետո Գանե ջան։ Իմիջայլոց օգտվելով առիթից, քանի որ մի ամսյակ է, կարելի է որ ես գուցե մաղթեմ կանանց եւ աղջիկներին, նաեւ տատիկներին, որպեսզի այդքան օգտակար եզան լեզուն, ինչպես որ մեր կյանքը օգտակար հատկություններով է հարստացնում, այնպես էլ մենք լինենք մարդկանց օգտակար եւ հարստացնենք իհարկե հակառակ սեռի կյանքը։ Եկեք ոչ մի բան չավելացնենք, շնորհակալություն։ Բացի այն, որ երաժշտություն հնչում է Գանեի պատվերով, Գանեի ցանկությամբ, Գանեի ողջիներին ուղված համաձայն է սելքար։ Լիովին Անահիտ ջան, ինչպես կարող եմ ես, ինչ դուխ ունեմ, այսպես ասած հայերեն ասած, որ քեզ համաձայն եմ, համարձակություն։ Բարապաշտ ավելացնեմ։ Այո, ես բառը։ Մենք մասը բարեկամներ։ Ֆորտունալորում ազգային հարստանգերությունը շարունակում է եթերային ընթացքը, հարգելի բարեկամներ, եւ այս պայն արդեն հյուրասրահում պետք է սիրով ներկայացնեմ մեր հյուրերին, եւ մեր հյուրերը ժամանել են Ալավերդուց, եւ իհարկե նաեւ խոսելու են երաժշտության մասին, ու շատ հետաքրքիր զրույց է սպասում, ես ձեզ խոստանում եմ։ Ալավերդու լազուր ժողովրդիկների նվագախմբի ղեկավար, ինչպես նաեւ շվիահար, Ալավերդու ժողովրդական գործիքների արվեստի դպրոցում ժողովրդական գործիքները դասավանդում մեր հյուրը Սարգիս Ալեքսանյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Եվ իհարկե Դոհալահար նույն համույթից Ջահան Ալիխանյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Առհասարակ ինչպես են սկսում ձեր առավոտները երաժշտությամբ, թե դա պարտադիր պայման չէ։ Պարտադիրը պարտադիր պայման չէ։ Իմ առավոտը սկսում է առավոտյան 8-ին, 8:00-ին արթնանում եմ, մի բաժակ սուրճ եւ շտապում աշխատանքի։ Սկզբից համույթ, հետո դպրոց։ Իսկ ձեզ մոտ։ Ձեզ մոտ առավոտյան արթնանում եմ 8-ից 8:30-ի սահմաններում։ Առօրյա սկսում եմ երաժշտությունով անպայման։ Ու մինչև օրվա վերջ երաժշտությունը։ Իհարկե կխոսենք համույթի մասին, որը նոր կազմ ունի, արդեն նոր ծրագրեր համոզված են նաև, բայց ուզում եմ նաև տեսնելով մեր տաղավարում գործիքներ, այն ժողովրդական գործիքներ, հաճելի է որ ավանդույթներն այսքան պահվում են, ով Սարգիս ձեզ նպաստեց, որ փիսի ձեռք մեկնեք շվին, ու շվին լինի նաև ձեր առօրյայի զգալի մասը, ինչպես գործիքին, հասակ եւ ով էր հորդորողը։ Հորդորողը ծնողներս, դեր փոքր ժամանակվանից 9 տարեկան հասակում ինձ տարան երաժշտական դպրոց։ Ահա։ Ու շվի բաժին հետագայում մտածելով բանակի համար, եթե անկեղծ բանակի մուզվոդի համար։ Ահա։ Հետագայում արդեն սա դարձավ իմ մասնագիտությունը։ Ուսումը սովորեցի երաժշտական դպրոցում, այնուհետև շարունակեցի Վանաձորում Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջում։ Այսօր հրաշալի է, երբ հատկապես երիտասարդներն են ժողովրդականին մոտ կանգնած ավանդույթների կողքին,
ինչ կարողանում եք նաև վարակիչ աղբյուր հանդիսանալ հասակակիցներին։ Հա, իհարկե, փորձում ենք արդեն մեր սաներին, արդեն ունեմ 3-4 տարվա ստաժ, աշխատել եմ նաև Սպիտակի երաժշտական դպրոցում դեռ 16 տարեկանից։ Ու արդեն մեր սաներին այնպես են կանոն, որ սիրեն գործիքը, տարվեն դրանով, մտնեն երաժշտության մեջ, մեր ժողովրդականը սիրեն, ոչ թե դրսից եկող ինչ-որ արևելյան եւ նման մեղեդիներ։ Դա մեզ պետք չի։ Ձեր ձեզ մոտ ինչպես ստացվեց Սերը դեպի դհոլ։ Սերը դեպի դհոլ եղելա ժառանգաբար մեր ընտանիքի երաժշտական ընտանիքը։ Դհոլչիներ այն դհոլահարներ ընտանիք։ Հա, հայրիկս էլ է դհոլահար եղել ու մինչև այսօր էլ զբաղվում է, էլի։ Ու ես էլ սեր ա եղել դհոլի հանդեպ, տենց սովորացել եմ, ես էլ մեծ սիրով սովորում եմ։ Եվ հաճախ են չէ հիմա ընկերներն ասում, մի բան նվագիր, ուրախանանք։ Հա, այդպես էլ է լինում, բայց ինձ եմ աշխատում եմ այնպես անեմ, որ իմ ընկերներն էլ սովորեն և այդ գործը շարունակեն։ Շատ լավ, լազու ժողովրդական գործիքների նվագախմբի ղեկավար և որքանով որ տեղյակ եմ, նորընտիր ղեկավար։ Այո։ Կազմ ինչպես է փոխվել, ինչ սպասել նոր նվագախմբի, նոր տեսակից, նոր կազմից։ Մի քիչ կպատմեմ համույթի մասին, համույթը ձևավորվել է 1940-ական թվականներից։ Ալավերդում։ Այո, Ալավերդում մեծ համույթ է եղել, ղեկավարել է Լազար Խաչիկյանը, այնուհետև Լուսինե Հովասափյանը, իսկ այժմ արդեն այդ պաշտոնը, այսպես կոչված, եկել է ժամանակը, որ ես ղեկավարեմ։ Մրցութային կերպով հայտարարությամբ եղավ, որ ինձ նաև առաջարկեցին Մշակույթի պալատից, որ ես նույնպես մասնակցեմ, կազմ հավաքեմ և սկսեմ մասնակցելը։ Կազմը հավաքեցի իմ ընկերներից, մեր դպրոցի դասատուներից, հավաքվեցինք ու սկսեցինք փորձելը։ 10 օր փորձից հետո արդեն սկսվեց լսումները։ 2 փուլ լսում եղավ մշակութային բաժնի վարիչները, մշակութային մարդիկ, նաև քաղաքապետը։ Եկան, լսեցին 2 անգամ և խումբը մարտի 1-ից պաշտոնապես սկսեց իր աշխատանքը։ Խմբում ունենք 16 երաժիշտներ։ Ինչ գործիքներ են նվագում։ 2 դհոլ ունենք, 2 դուդուկ, կլարնետ, ջութակ, 2 քանոն, շվին ես եմ նվագում, նաև ղեկավարում եմ, ունենք ակարդյոն, ունենք 6 երգող։ Կարծես թե ժողովրդական բոլոր գոհարները վերցված է։ Արդեն խումբը ունի իր ծրագիրը, մենք այս մի 18 տարվա ընթացքում հասցրել ենք ունենալ 11 ստեղծագործություն, և 2 օրից ամսի 20-ին խումբը արդեն առաջի անգամ բեմ կբարձրանա։ Ամսի 20-ին ժամը 12-ին մեր եկեղեցու բակում։ Որքանով է հեշտ աշխատել խմբում բոլորը, որոնց հասկացած ծեր տարիքային սանդղակում են, թե ավելի մեծահասակ։ Ունենք մեծահաս, տարբեր են, տարբեր։ Ունենք 20, 30, 40 միջև 65։ Որքանով է հեշտ ու որքանով է դժվար, նաև պատասխանատվությունը մեծանում, երբ քեզնից ավելի մեծահասակ մարդկանց հետ աշխատում։ Դե փորձում ենք համույթը խմբով աշխատել, դե իհարկե վերջի խոսքին լինում, ոնց պետք է լինի, ոնց տեմպով պետք է նվագենք, ինչ պետք է արվի, հեշտ է շատ։ Եվ որ աշխատում ես այն երաժիշտների հետ, որոնք նոտաճանաչ են, որոնք գրագետ են, գիտեն, որ այդ տեղում պետք է այսպես նվագեն, արդեն իրանց ծանոթա, մեծ փորձ ունեն, դե տարիքով մարդիկ իրանց փորձը ասում են։ Եվ օգնում են նաև այս։ Օգնում են, աշխատում ենք, շատ հեշտ է, շատ։ Այդ 10-ին սկսում ենք փորձը մեկին ավարտում ենք, բայց չենք հասկանում ոնց անցավ այդ ժամը։ Ուզում ենք էլի, բայց չենք կարող, որտեղ արդեն սպասում են մեր աշակերտները, պետք է բարձրանանք դպրոց։ Ես ուզում եմ խոսենք նաև թե որքանով է ձեզ համար կարևոր հետաքրքիր կոնկրետ լինել Լազուր համույթի կազմում և առանձնահատկությունները ու ինչ է տալիս դա ձեզ, ինչ նպատակներով եք նաև կազմում ինքներդ, ինչ եք փորձում լրացնել ու մտցնել գուցե։ Սարգիսը ինձ առաջարկեց նվագել խմբում, ես էլ մեծ հաճույքով ընդունեցի Սարգիսի ասածը, ու թենց Իսմայել էր հաճելի խմբում շփվել տարբեր երաժիշտների հետ, ու թենց ես ինքս իմ համար դա մեծ նվաճում է առաջ գնալու համար։ Եվ ես չմերժեցի Սարգիսի ասածը, ու այսօր էլ ամեն ինչ անում եմ, որ մի բանով օգտակարելնեմ, մի բանով ուրախացնեմ իմ ժողովրդին։ Սարգիս, ես ուզում եմ նաև խոսենք 20-ից, ձեր խոսքի մեջ նշեցիք, որ աշխատում եք նաև աշակերտների հետ, քանի սան ունեք և
հետաքրքրությունը ինչ տարիքի են երեխաները։ Դե աշխատում եմ արվեստի դպրոցում Ալավերդում։ Սեպտեմբերից եմ այնտեղ աշխատանքի անցել, անցած տարի ուսումս տեղավարտելուց հետո տեղափոխվել եմ իմ հայրենի քաղաք, որտեղ որ ծնունդ եմ առել։ Տեղափոխվելով հենց սեպտեմբեր ամսից մտել եմ աշխատանքի, քանի որ արդեն ունեի ստաժ, արդեն հեշտ էր ինձ համար։ Բարդությունը դեռ եղել է 16 տարեկանում, երբ գնացի սպիտակ աշխատելու, բայց հիմա արդեն շատ սովորական է։ Ունեմ 11 աշակերտ, ունեմ 6 դհոլ, նաև դասավանդում եմ դհոլ, ունեմ համույթ դհորների, որոնք երկորից էլի կբարձրանան բեմ առաջի անգամ, ունեմ շվիահարներ, 5 շվիահար ունեմ։ Լավ երեխեք են, պատրաստվում ենք հունիսին մասնակցելու Վանաձորյան Կոմիտասի մրցույթին։ Երեխաների հետաքրքրությունը ինչպես եք փորձում հասկանալ, նկատում եք, թե հենց ծնողներն են ինչպես եւ ձեր դեպքում հորդորել, որ սիրեն ժողովրդական գործիքը, օգտվեն, ներկայացնեն ժողովրդի համար։ Գիտեք ոնց, եթե աշակերտը սիրում է դասատուին, սիրում է մանկավարժին, նա շատ սիրով գալիս է ու արդեն սկսում է կամանց սիրել գործիքը, ավելի խորանալ նրանով։ Ամենափոքր աշակերտս 6 տարեկան է, բայց երևի լավագույններից մեկն է, որ արդեն 3 անգամ բեմ է բարձրացել։ Իսկ ամենամեծը? Ամենամեծը 13։ Զգալի տարածքային կապ կա, այնուամենայնիվ հետաքրքիր է։ Առհասարակ խնդիրներից էլ խոսենք, կոնկրետ հանդիպող խնդիրներ կան, որ արդեն իսկ փորձում եք հաղթահարել, որ հա, արդեն ունենք խնդիրներ, այտենց գլոբալ խնդիրներ չեն, քանի որ մեր քաղաքապետը, մեր մշակութային բաժնի վարիչները բոլորը սատարում են թե խմբին, թե խմբի գործունեությունը։ Բոլորը մեր կողքին են, տենց մեծ գլոբալ խնդիրներ չունենք, առայժմս հուսանք չենք ունենա, պատրաստվում ենք մեծ համերգների, դեռ փակագծերը չեն բացում, բայց մեր հանդիսատեսին եւ ընդհանրապես լորեցիներին մեծ անակնկալներ պետք է մատուցենք։ Այսօր որպես լինելով երիտասարդ, մի կողմ դնենք այն ամենը, ինչով որ զբաղվում եք, հա, նաև հենց դասավանդում, այն որ կոնկրետ ինքները ժողովրդականի մեջ եք, ինչպես եք գնահատում երիտասարդության հետաքրքրվածությունը ժողովրդականի նկատմամբ, կխնդրեմ պատասխանի Ջոհանը, հետո նաև դուք։ Երիտասարդությունը շատ չի խորանում ժողովրդական երկի մեջ, ցավոք, ցավոք, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ բոլոր երիտասարդները հետաքրքրվեն, լսեն, ընդունեն եւ սկսեն մեր քաղաքից, մեր համակարգացի երիտասարդ մասայից։ Որտեղ եք բացը տեսնում, ի՞նչն է պատճառը, որ երիտասարդությունը ձեզ լսում է ավելի օտարամոլ հնչյուններ։ Երևի, գիտեք ոնց, երևի այս նոր երկերը, որ գալիս են մեր աստղերի կատարմամբ, եթե աստղերը աստղերի ճակերտների մեջ ասված, եթե նրանք մեկ-մեկ գոնե եթերում երգեն գուսանական, աշուղական, ինչի՞ չէ, հեքիմյան, ավետիսյան, նրանց կատարումները արդեն կսկսեն ջահելներն էլ լսել, որտեղ արդեն նրանք սովոր են, որ այս երգիչը, այս երգչուհին պետք է երգի այսպես, նրանք սպասում են նրանց երգին։ Եթե նրանք մեկ-մեկ գոնե ժողովրդական երգեն, այ շատ հաճելի կլինի։ Լազուրի երգացանկում հատկապես որ երգերն են եւ ինչպես են տրվում։ Գիտեք ոնց, մենք Լազուրում ունենք երգիչ, երգչուհիներ, որ ասենք ունենք երգչուհի Նազիկը, որը համարվում է Լորվա Սոխակ, նրանք այդպես են։ Այո, եթերում էլ եղել է։ Այո։ Նա հիմնականում աշուղական, գուսանական երգեր է երգում։ Իսկ ունենք երիտասարդներ, որոնք նորեն երգում են Հեքիմյան, Ավետիսյան, ավելի իրանց բնորոշ։ Ընտրում ենք ձայնը, եթե ձայնին համապատասխանում է Հեքիմյանի երգացանկը, ընտրում ենք Հեքիմյան։ Այսինքն այն ամենը, ինչը որ ժողովրդական է ու նաև ձայնը։ Այո, մենք երբեք դուրս չենք գա ժողովրդականից, դա անթույլատրելի է իմ խմբի համար։ Շատ լավ, ես իհարկե ոգևորիչը հատկապես այն, որ երիտասարդներն են նախաձեռնում փորձում փոխել կարծրատիպերը, կարծում եմ արժե չէ այս բան երաշտական համար մեր հերոստատողների համար։ Ինչ ենք ներկայացնում նրանց դատին։ Կներկայացնենք Երանի թե երգը եւ մի փոքր պարային մաս։ Thank you.
Bravo, կեցեք։ Շնորհակալություն եւ մաղթում եմ, որ ձեր համույթի ձայնը մշտապես լինի անսպառ, ձեզ էլ բարո գործնալություն։ Շնորհակալ։ Քանի որ եթեր մոտենում է իր ավարտին, նաեւ ինձ հուշում է ռեժիսորը, ես ուզում եմ նաեւ խոսքը հղել դրամադրել ձեզ, ու գուցե ողջունել, գուցե կոչել, խնդրեմ տեսախցիկը հենց այս բան ձեր ուշադրության տակ։ Ես կողջունեմ ու իմ շնորհակալությունը կհայտնեմ իմ համակարգացիներին, իմ արած աշխատանքը գնահատելու ու ինձ աջակցելու համար, քաղաքապետարանին, մշակույթի բաժնին, բոլոր-բոլորին, ովքեր եղան ինձ սատար, ովքեր իմ կողքին են եւ իմ համույթի բոլոր նվագողներին։ Խնդրեմ։ Ես կցանկանամ մեր ժողովրդին միշտ լսեն ժողովրդական երգը եւ շատ շնորհակալ եմ Սարգսից, որ այսօր ես ես տաղավարում եմ, իր կողքին եմ, միշտ իր կողքին եմ եղել, ինքն էլ իմ կողքին ազնելու։ Շատ շնորհակալ եմ։ Ընկերությունը յուրաքանչյուր հարցում ավելին է առաջանում աշխատանքը։ Մենք այդպես է շարժվում ենք։ Շնորհակալություն։ Ձեզ մաղթում ենք միայն բարի աշխատանքային օրեր, բուրըն գործունեություն, շատ համերգներ, շատ հաղթանակներ ու հաճախ սպասում ենք ձեզ մեր տաղավար։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, ես հիշեցնեմ, որ Ալավերդու լազուր ժողովրդիկների նվագախմբի ղեկավար Սարգիս Ալեքսանյանն էր բացենյակում, ով հանդիսանում է նաև Ալավերդու արվեստի դպրոցի ժողովրդիկների ուսուցիչ դասատու, ինչպես նաև նույն համույթի դոհոլահար Ջհան Ալիխանյանը։ Իսկ դուք մնացեք բացենյակում, եթերը շարունակվում է։ Թող այսօր ձեր օրը լի լինի պայծառ գույներով, հարգելի բարեկամներ, եւ եթե մեքենայով որոշել եք ինչ-որ տեղ գնալ եւ պետք է մեքենան վարեք, բայց իհարկե բարեբախտաբար դուք չեք տարապում այն խնդրով, որը տարապում է իմ գործընկերը եւ կարմիրն ու կանաչ լույսերը փորձում է հասկանալ արդյոք վերևինը վարվես թե ներքևինը, ոչ թե կարմիրը թե կանաչը, ուրեմն դուք երջանիկ մարդ եք, իսկ սա իհարկե հումորի տեսքով, բայց իրոք դա ճիշտ է, այդ միֆը քո մասին, թե բայց ամեն դեպքում մարդիկ կան, որ վերև ներքևն էլ չեն կարողանում տարբերել, ի տարբերություն դու դրանով քեզ երջանիկ ես։ Հիմա օրինակ դու եթե վարես, այո, ես օրինակ տարբերում, եթե վերևի լույսն է վառում, պետք է կանգնեմ, եթե ներքևի լույսն է վառում, պետք է գնամ, բայց օրինակ եթե իսպասիասում, եթե դու վերևինը բնականաբար մանուշակագույնն է, բայց եթե դու օրինակ վարես, ես պատկերացնում դու վերև ներքև անգամ չի դես, եթե վարասում վերև, դու պետք է երևի շարժվես։ Ճիշտ նոր չի ասեի, կհասկանա։ Ես ինչպես փոքրիկները հաճախ ասում, աչը որներ ձախարան։ Իսկ աչը վերև ներքևը եւ կարմիր կապույտը տարբերում եմ այդ հյուրախոսից։ Հրաշալի, ես այսօր քեզ համար մի նոր բան բացահայտեցի, աչի սարելի բարձրացար, որ կարողանում ես վերև ներքևը տարբերել։ Այո։ Հիմա որ ասում բարձրացար աչքից, դու լավ ես զգում քեզ։ Հասկանում եմ։ Լավ ես զգում, հրաշալի։ Ես կփորձեմ իմ հումորները չշրջել իմ ուղությամբ։ Ես լավ չի ստացվում, իսկ այս պահին արդեն խոսելու ենք ավելի լուրջ թեմայից, բարեկամներ, դալտոնիզմի կամ գունակրության մասին եւ գունազրկության մասին։ Եվ ներկայացնենք հենց առաջին պատճառը, մարդու աչքի ցանցաթղթի կենտրոնում գտնվում են գունազգայուն ընկալիչներ, հարգելիներս, հենց նյարդային բջիջները։ Եվ կենտրոնական հատվածում գոյություն ունի 3 տեսակ, եւ այս տեսակներից յուրաքանչյուրը պայմանավորում է սպիտակուցային ծագում ունեցող պիգմենտով։ Այսպիսով առաջին պիգմենտը ընկալում է կարմիր գույնը, երկրորդ պիգմենտը ընկալում է կանաչ գույնը, եւ երրորդը ընկալում է կապույտ գույնը, որը դու չես ճանաչում եւ փյուզագույնի հետ հաճախ ես կապում։ Եվ հետարքիրը գիտես որն է անահիտ, որ հենց ամբողջ գույները նաեւ հերոստատեսական կախված են այդ 3 գույներից։ Այսինքն միախառնվում են, ձուլվում են, մեկի մոջ միտեղ շատ է եւ ստանում է բազմաթիվ գույներ։ Հիշում ես նաեւ հին սովետական հերոստատեսությունների վրա այդ 3 գույնը, կար հերոստատեսություններ, որ այդ 3 գույնը պատկերված էր։ Ես սովետական չեմ եղել այդ կարգվերես, հա։ Հա, բայց մինչեւ հիմա ձեր հերոստատեսությունը, լավ, հա, դուք արդեն փոխել եք։ Արդեն փոխել եք։ Եվ նորմալ գունային տեսողության մարդիկ բարեկամներ, նրանց մոտ առկա է բոլոր 3 պիգմենտները՝ կարմիրը, կապույտը եւ կանաչը։ Եվ եթե դրանցից որևէ պիգմենտ կամ պակաս է կամ թերի է զարգացած, հետեւաբար առաջանում են նաեւ հենց գունազրկության խնդիրը կամ պարզապես դալտոնիզմի երևույթը։ Դալտոնիզմի տեսակներից ենք ուզում խոսել, դրանք երկու տեսակ են՝ ձերբերովի եւ բնական։ Բնականը հիմնականում դա փոխանցում են ժառանգաբար եւ փոխանցողները կանայք են, այսինքն կնոջից այդ դալտոնիզմը փոխանցվում, իսկ ձերբերովի գունակությունը կարող առաջանալ տեսողական օրգանների եւ կենտրոնական նյարդային համակարգի վնասումից, տարբեր հիվանդությունների ժամանակ է դա լինում։ Դալտոնիզմի բուժումը հնարավոր է գեներային ինժեներության շնորհիվ, երբ աչքի ցանցաթաղանթի մեջ ներարկվում է բացակա գեն։ Կան նաեւ դալտոնիկների համար նախատեսված լինզաներ։
Ահա այսպեսին էր նաև այս տեսակ հարգելի բարեկամներ, ես նորից պետք է ողջունեմ բոլոր նրանց, ովքեր նոր հենց նոր միացան մեզ, եւ բոլորին մաղթեմ, որ իսկապես այսօր պայծառ գույներով լեցուն լինի ձեր կյանքում եւ մշտապես ժպտալու առիթներ ունենաք։ Եվ ոչ նաեւ կյանքին, իսկապես ոչ թե վարդագույն ակնոցներով, այլ պարզապես լավ երանգներով հանդերձ։ Իհարկե հենց այս այսօրվա մեր մաղթանք, իսկ այս պայմանը մենք առաջարկում ենք վեց կադր, այո, որտեղ տրամադրությունը իսկապես պայծառ է ու գունային, այո։ Սիրելի հեռուստատեսողներ, այժմ պետք է ներկայացնենք Տատիկի դեղատոմսը եւ նա աճապարում է, ահա եկավ այստեղ եւ նա մեզ այս անգամ ասում է եղինչ կեր, եղինչը շատ օգտակար է, բանջարը մենք ասում, հաճախ տատիկներն ասում են անճարն ուտի բանջարը, բայց անճարի դեպքում չէ միայն այն օգտակարն, այլ բոլորիս համար շատ օգտակար շրաշալի։ Ցակոխրաշ էլ են ասում։ Այդ մեկը չգիտեի։ Ամեն դեպքում լյարդի համար հրաշալի ունակություններ ունի եղինջի եւ 1 ճաշի գդալ եղինջի տերևների վրա լցեք 200 մգ եռացրաջուր թրմեք սրբիչով փաթաթած։ Միաժամանակ նույն քանակությամբ եղինջի արմատներ ավելացրեք 200 մգ եռացրաջուր 10 րոպե տաքացրեք, այսինքն ջրային բաղնիքի մասին է խոսքը, մարման կրակի վրա թրմեք 30 րոպե, խառնեք թուրն ու եփուկը ավելացրեք ըստ ճաշակի մեղր։ Բաժանեք 4 մասի, խմեք սնունդ ընդունելուց առաջ։ Հեմոգլոբինը բարձրացնելու լավագույն տարբերակներից մեկն է նաև եղինջը, իսկ ահա լյարդի գործունեության կարգավորելու առումով եւ իհարկե նաև արյաշրջանառության առումով այն հրաշալի միջոց է։ Մարացված մասուրի պտուղը խառնում եք 1:2-ի հարաբերությամբ եղինջի տերևի հետ, 1 ճաշի գդալ խառնուտի վրա լցնել 400 մգ եռացրած ջուր, այս ամենը իհարկե թրմում եք, քամում ու բաժանում 4 մասի ընդունում սնունդ ուտելուց առաջ եւ հետո եւ ունենում եք առողջ լյարդ։ Չիլի բարեկամներ, շաքարախտի դեպքում նույնպես եղինջը շատ օգտակար է։ Խառնեք մարվածած հապալասի եղինջի տերևներն ու սև կտկենու ծաղիկները։ 1 ճաշի գդալ խառնուրդին ավելացեք 250 մգ ջուր, եփեք 30 րոպե ջրային բաղնիքի վրա։ Ստացված եփուկը քամեք, խմեք օրվա ընթացքում։ Նյութափոխանակությունը կարող է կարգավորել հենց եղինջը բարեկամներ եւ խառնում եք հավասար քանակությամբ լոբու պատիճ, եղինջի հապալասի, ազնվամոր ու տերևները ու լորու ծաղիկները, լորենու ծաղիկները։ 1 ճաշի գդալ խառնուրդին ավելացնում եք 200 մգ ջուր, այս ամենը թրմում եւ բաժանելով 4 մասի խմում եք օրվա ընթացքում։ Այն նաեւ միզամուղ է եւ պետք է ժամկետը օգտագործել 2 շաբաթ։ Միզապարկի եւ ցավոտ միզարցակման դեպքում նույնպես եղինջը շատ օգտակար է, վերցրեք հավասար քանակությամբ եղինջ, սրոհունդ, փրփրուկի 4 խոտ, խառուրդի 1 դեսերտային գդալ հումքը թրմեք 200 մգ եռացրած ջրի մեջ մոտ 30 րոպե, քամեք, խմեք 1-ական ճաշի գդալ օրը 4-ական անգամ սնունդ ընդունելուց առաջ ցավերի սրացման դեպքում։ Սիրելի հեռուստատեսողներ, ինչպես մենք հասկանում ենք եւ բացահայտում ենք Տատիկի դեղատոմս հատվածում, ժողովրդական միջոցները լավագույն տարբերակներ են ցանկացած հիվանդության համար։ Այսինքն չկա հիվանդություն, որ ժողովրդական բժշկությունը դրա համար մեթոդ չունենա։ Ինչևէ յուրաքանչյուր անգամ որևէ բույս օգտագործելուց դա հրաշալի տարբերակ է, բայց նաեւ պետք է բոլոր դեպքերում խորհրդակցել մասնակիցների հետ կարծմամբ։ Իսկ այժմ դիտենք մեր ռեժիսորի առաջարկած տեսահոլովակը եւ վերադառնանք։ Երբեմն մեր տրամադրությունը կարող է լինել փոփոխական ու փոփոխական տրամադրության արդյունքում էլ կարող է իհարկե տուժել մեր տրամադրությունը եւ տուժենք նաեւ տրամադրության փոփոխության արդյունքում մենք։ Առհասարակ երբ հանկարծակի փոխվում է տրամադրությունը, ինչ պետք է անել եւ ինչպես անել, որ առավոտյան արթնանալուն պես միանգամից ունենալ բարձր տրամադրություն։ 4 կետեր գլխավոր, որոնք առանձնացրել ենք այս պահին ձեզ համար եւ սիրով կներկայացնենք։ Եվ առաջինը սա է, ազատվեք անորոշությունից։ Այո, շատ հաճախ մեր տրամադրության անկման պատճառ է դառնում անորոշությունը, երբ որ մեր գործերը շատ են, բոլոր գործերը կուտակվել են իրար վրա եւ հենց դրանից կարող է գալ մեր տրամադրության անկում։ Այդ դեպքում պարզապես դրեք եւ պլանավորեք ամբողջ օրը բոլոր գործերը հերթականության եւ հավատացեք ամեն ինչ ատավելի այլ կլինի, քան այս այդ պահին։ Արված որ պահն են լինի, եթե զգացողությունները փոխվում են եւ իջնում են ձեր տրամադրությունը, բարեկամներ, թերթեք հին նկարներ կամ նայեք այնպիսի նկարներ, որոնք ձեր տրամադրությունը կբարձրացնեն։ Այսպիսով նաեւ ոգնելով ձեր տրամադրությունը, որովե հետաքրքիր տարբերակ նրան առաջարկելով, միանգամից կզգաք, որ այն իսկապես փոխվեց ու դեռ փոխվեց դեպի դրականը։
Եթե պատից կախված չունեք օրացույց, կախեք անպայման եւ նշեք սպասելի օրերը կարմիր գրիչով, եւ դա կարող է լինել ծննդյան օր, մի հետարքիր պայմանավորվածություն, հանգստի մեկնելու օր կամ ընկերների հետ հանդիպում, մի խոսքով ձեզ համար սպասելի եւ հաճելի օր, եւ հաճախ նայեք այդ օրացույցին եւ ասեք, ահա, շուտով 2-ից կամ 3-ից այսօրն է եւ դա նույնպես կարող է օգտակար լինել։ Հաջորդ փորձը սեփական մեթոդից ելնելով կարող եմ ասել, որ իսկապես օգնում եմ բացել պատուհանը ու շնչել թարմոտ, երբ տրամադրությունը փոխվում է։ Բացել պատուհանը, ինչ ասի, ուրիշ նետվելու բանին, լավ, հասկանալի, հա։ Չի, իսկ ո՞մը չեմ նետվել, եթե այստեղ եմ ընդգար։ Չի կարող ամեն անգամ բացվում է այդ օթապարիկը եւ տեղ ես հասնում։ Դե գիտես, ես ընդունակ եմ այսպես թևերով թրջել, բայց այդպես եմ գալիս աշխատանքի թրիչկով, պատուհանը բացում եմ ու տնելով գալ։ Հրաշալի է։ Նախանձեցիր։ Այնահանց։ Անահիտ հավանաբար այսօր դեղի չին ունեն, ոչինչ։ Հարգելի հեռուստատեսի տղաներ, ես լրացնում եմ իմ կողքի ձայնը, ոչ թե ներքին ձայնը, եւ ուզում եմ ասել բարեկամներ, որ հարցրակ յուրաքանչյուր առավոտ Էդգար յետ կարող ես տրամադրել թարմություն չելուն ու հասկանալու, որ բնությունը անտարբեր չէ քո տրամադրությունը բարձրացնելու հարցում։ Լինի անձրև, լինի արև, լինի սառնոտ եղանակ, լինի քամոտ եղանակ, հենց այդ մաքուր օդը կարող է փոխել զգացողությունները։ Եթե ոչ ամբողջապես, ապա կարող է քիչ-քիչ փոխել եւ յուրաքանչյուր առավոտ 10-ից 15 րոպե զբոսանքի գնալով կամ պարզապես պատշգամբից նայելով դեպի դուրս, թե ինչ հաճելի է բնությունը, հավատացեք բարեկամներ, որ այն փոխում է հենց ձեր տրամադրությունը, լինի գիշեր, ցերեկ։ Անա ջան, կարծում եմ այստեղ նաեւ լուրջ կարեւորություն ունի ֆիզիոլոգիական գործոնը, այսինքն թարմոջ չնչելով մարդու ուղեղն է չգնում եւ նույնպես կարող է ուղեղի աշխատանքի համար լավ գործոն հանդիսանել, եւ վերջինը ծիծաղաշարժ ֆիլմ դիտեք, ինչ ավելի լավ կարող է լինել ուրախության գրավական ծիծաղաշարժ ֆիլմ լինելու զբացի։ Պարզապես, եթե ունեք համացանցից օգտվում եք, կարող եք այդ պահին ընտրել մի գեղեցիկ կատակերգություն նայել եւ լիաթոք ծիծաղել եւ ուրախանալ։ Ես էլ այս պահին ուզում եմ, որպեսզի մեր հեռուստատեսողները, ովքեր մեզ դիտում են, իսկ մեզ այդպիսի հեռուստատեսողները արդեն իսկ արձագանքում են, եւ խոստացված ողջույնների համաձայն ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ի մեր դիտույթում։ Հայաստանի տարբեր անկյուններում ձեզ ողջունում ենք ջերմ-ջերմ եւ մաղթում ենք բարի լույս եւս, եւ թող այսօրը ձեզ համար առանձնանա հետաքրքիր, գեղեցիկ, քիչ դժվարություններով, քիչ հոգսերով եւ որ ամենակարևորն է, բարձր տրամադրության տոկոսադրույքով։ Թող այն ոչ թե 100-ը չհատի, այլ 2000-ը, 3000-ը, 4000-ը։ Գոյություն տրամադրության տոկոսը դար, որը դու դեռևս չգիտես։ Ո՞նց է սա լինում։ Դուք էլ այնպես արեք, ասեք իբր թե գիտեք, որ գոյություն է, բան եւ անահետ իրեն ամեն դեպքում լավ կզգա, իհարկե դա իրականության հետ կապ չունի, բայց ամեն դեպքում ասեք, հա, քո ասած Նանայի ջան, ես միշտ այդպես եմ ասում։ Ես ողջունում եմ YouTube-ում մեզ հետևող բոլոր հեռուստատեսողներին հատուկ ողջույններ ձեզ։ Թող երջանիկ եւ ուրախ լինի ձեզ համար։ Մնացեք բարիք։ Կհանդիպենք։